որոնք ունեն եկեղեցու 4 հատկանիշները Հավատամքը խոսում է մեկ սուրբ ընդհանրական եւ արաքերական եկեղեցու մասին Եկեղեցին մեկ է, որովհետեւ հավատացյալները ቂսում են մեկ ընդհանուր հավատք Ապահովեցնելը, որ այս մեկ հավատը պահվում է եւ փոխանցվում Պապի գլխավոր պարտականությունն է։ Այսписьով նա հավատի միության спаսավորն է։ Եկեղեցին սուրբ է, բայց դժբախտաբար նրա ոչ բոլոր անդամներն են սուրբ։ Մարտիկի եկեղեցուն պարզապես մարտիկ են, հետեւաբար նրանք մեղավորներ են, ձիեր բարձեսնողից ոչինչեւ Պապը։ Ուրեմն, ինչու ասել եկեղեցին սուրբ է։ Նախ եկեղեցին սուրբ է, որովհետև Հիսուսը նրա գլուխն ու հիմնադիրն է։ Բոլոր նրանք, ովքեր միացած են նրան շնորի միջոցով, իրականում նրա մարմնի կենթանի եւ serverResponse կամ սուրբ անդամներն են։ Երկրորդ, եկեղեցին սուրբ է իր վերշնական նպատակի շնորի։ Պատճառը, որի համար եկեղեցին գոյություն ունի, ժողովրդին Աստծո հետ հաղորդության տանելն է երկնքի փառքի համար որտեղ Քրիստոսին պատկանող բոլոր մարդիկ սուրբ ու կատարյալ են։ Երորդ՝ եկեղեցին սուրբ է, որովհետև սուրբ դառնալու համար նրանում գտնում ենք մեր կյանքը սրբապարգորձելու բոլոր միջոցները։ Սրբուսյան միջոցները նախ եւ առաջ 7 խորհուրդներն են։ Խորհուրդների միջոցով մենք ավելի եւ ավելի սերտորեն ենք միանում Քրիստոսին եւ այդписով սրբանում։ Այս երեք եղանակներով եկեղեցին իսկապես սուրբ է, չնայած Փաստին որ նրանում ավելի քան երբևէ ունենք տկար եւ մեղավոր մարտիկ։ Եկեղեցին ընդհանրական է, որովհետեւ այն ծավալված է ամբողջ աշխարում։ Կաթողիկե բառը գալիս է հունարեն Կաթոլիկոս բառից եւ նշանակում է ամեն ինչ ընդգրկող, համընդհանրական։ Հետեւաբար եկեղեցին կաթողիկե, որովհետեւ այն ծավալվում է դեպի աշխարի բոլոր անկյուններ եւ իր անդամների մեջ ունի ամեն երկրի լեզվի եւ մշակույթի անդամներ։ Եկեղեցու 4-րդ հատկանիշը արաքելականությունն է։ Այդ բառի մեջ ཐակտված է արաքյալ բառը։ Իր հարությունից հետո Հիսուսը արաքյալներին հանձնարարեց հավատը տանել մինչև աշխարի բոլոր անկյուններ։ Նա իր падգամը վստահեց նրանց եւ նրանց հաջորդներին՝ եպիսկոպոսներին։ Եկեղեցում ամեն մի եպիսկոպոս կարող է իր ձեռնադրության շարունակականության սկիզբը տեսնել արաքյալներից մեկն ու մեկի մոտ։ Այսերբ արաքյալները եւ նրանց խարոշցությունը առ այսօր մնում են եկեղեցու հիմք եւ այդ պատճառով էլ եկեղեցին կոճվում է արաքելական Եկեղեցու այս հատկանիշը սակայն պետք է նաեւ հիշեցնի մեզ որ մենք էլ մեր ժամանակի համար կոճված ենք արաքելներ լինելու Հետեւաբար սրանք են եկեղեցու 4 հատկանիշները եկեղեցին մեկ է սուրբ ընդհանրական եւ արաքելական